Aus Namen des Jesus Christus. Amen. Heil mir, wo ihr Kindes, Surfier Zianunko, Jekes Serkai Zinko, Jerichink Amko, wo Pessie Kindes, Wirkli, so hast mir Hanapazur, Tulmesaisur, Jefthoch mit Spartis mir, wo Pessie Mengshong, Beren Spartapanas, Jemitanis Mesipos, Sinapurkia, Mesisharen, Zico Arkaitun, Jesolution, Jew Park, Habitian, Samin. Vogormat, Jesulpasulpasvas. Vogormit, Kanzi Bolores, Basma Meren, Koasvas, Uchan, Zokova, Hitaraj. Ich kann abrelen, Kaisas Halums, Koka, Metzogosham. In Chirvorarelen, Metz Hankusun, Nero, du gibst Bolorotair. Vogormit, Gingil Mesanis, Bolorachsele. Լավ մեր մեղանչական հակուսները եւս կոկամեցողության բարձր ներքին։ Ողորմած Աստված, ողորմիր հայ ազգին, միասնություն, խաղաղություն, սեր պարգևի, ների զավակների իսպար հեռացրու ղեկավարությունից եւ քո կամոք քո ցանկությունով առաջ ներքին։ Ողորմած Աստված, այնպես արա, որ մայրացորն ու շուտ բացվի, Եվ բոլորս կարողանանք քո գլխավոր ծաճարում դեպի քեզ փառաբանենք ու երկրպագենք Տեր. Ողորմիր, քարի սպար հեռացրու Հայաստան աշխարհից, այնպես արա, որ մենակ ու մենակ քո կամքը թևացի. Ողորմիր նաև մեզ, քանզի բազմամեղ լինելով ծախանձակին աղաչում պաղացում ենք, որպեսզի ունկնդրել լինիք ինձ համար, Տեր, ողորմած, ողորմիր, գոհություն եմ հայտնում, ողորմում եւ ի բարին կկատարես մեր խնդրանքը, փառք ամենասուրբ Երրորդությանը, հորը որդուն եւ հոգուն սուրբ, այժմ եւ միշտ Սավիտյանը, Սավիտյանից ամեն, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ամեն, ալելույա, ալելույա. Բարև ձեզ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ահագին ժամանակ է, ես ինձ հետ դուրս չեմ գալիս, այժմ ես ուզում եմ խոսեմ ընդամենը երկու բանի մասին, նախ մեկը անցած շաբաթ մենք տոնել ենք Քրիստոսի պայծառակերպության տոնը, դա ոչ թե Իմացով զանգում են, ինձ ասում են, ջրոցին շնորհավոր, վարդավարը շնորհավոր, բայց մեկը չկար, որ ասի, տիրոջ պայծառակերպության տոնն է, շնորհավոր լինի։ Չէ, որ այդ տոնը խորհրդանշում է այն, երբ որ Տերը իշխանություն տվեց աշակերտներին, գնացին ու եկան, ու ցնցում էին ուրախությունից, որ դևերներ էին հնազանդվում իրենց, հիվանդները, բորոտներն էին բուժում։ Տեր այն ժամանակ ասեց, գոհություն եմ հայտնում Տեր, որ մեծերից պահեցիր ու մեծ մանուկներին ցույց տվեցիր։ Ու նրանից հետո էլ հարցրեց Պետրոսին, ասեց, իմ մասից ինչ են խոսում ժողովուրդը, մեկը ասեց Հովհանես, մեկը ասում է Հովհանես Մկրտիչն է, Հարությունի առոր, մեկը ասում է Մովսեսն է, մեկը ասում է Եղիանը, ու այդ ժամանակ Տերը տարավ իրենց թաբոր լեռը Պետրոսին, Հակոբոսին ու Հովհանեսին, եւ այնտեղ պայծառակերպեց, եւ Մովսեսն ու Եղիաներին իր հետ խոսում էին, ինքը դրանով ուզեց ցույց տա, որ Մոսեսը իրատեղն է, Եղիան իրատեղն է, և ինքը իրատեղն է։ Քանզի նախքան պայծառակերպություն ստանալը, երբ որ ասեց, գոհություն եմ հայտնում Տեր, որ մեծերից պահեցիր ու մանուկներին ցույց տվեցիր,
մեծեր ասելով ի նկատի ունի Դավիթ թագավորին, Աբրահամին, Սողոմոնին, Մովսեսին եւ բոլոր մարգարեներին, որոնք գրված է գրքում, որտեղ իրանից առաջ էին, իրանից մեծ էին այն ժամանակ, ու նրանից հետո ինքը եկավ ու իրենց ցույց տվեց, որտեղ իրանք նրանց մոտ մանուկ էին համարվում. Իսկ Թաբոր լեռան վրա պայծառակերպելով ինքը ապացուցեց, որ ինքը այս աշխարհից չէ. Հավիտենական կյանքը ժառանգողները այդպես լուսի կերպարանքով են լինում. Ինձ նաև զանգում են, խնդրում են, ասում են, որ Տերը իրենց զորացնի, որպեսզի կարողանան այս աշխարհում, աշխարհի կյանքում իրենք սուրբ կյանքով ապրեն. Բայց ամենից հասարակ բանը իրանք չեն կարողանում հասկանան, ինչպես Տերն ասեց, այստեղ այնտեղ մի փնտրեք Տիրոջը, ձեր մեջ փնտրեք Տիրոջը. Պետք է փնտրեն իրանց մեջ. Քանի նախորդ հաղորդումների ժամանակ ես ասել եմ, որ այն հոգին, որ մեզի կյանք է տալիս, դա Տիրոջ հոգին է. Ընդհանրապես մեր մեջ սրած, մեզ կյանք տալով, մենք պետք է կարողանանք զորացնենք Տիրոջ փառքի համար, Տիրոջ համար. Եթե մենք դիմացինին չկարողացանք սիրենք, այսինքն դիմացինի հոգուն չկարողացանք սիրենք, մենք չենք կարողանա Տիրոջը սիրենք. Տիրոջ հանդեպ սերը դա քաղցրություն է, Տիրոջ հանդեպ սերը դա ուրախություն է, դա համբերություն է, դա երջանկություն է. Չի կարողանանք կատարելագործենք մեր մարմինները, այսինքն հնազանդեցնենք մեր հոգուն. Հոգուն հնազանդեցնելով մենք անում ենք փառք, Տիրոջ փառքի համար. Մարդիկ կան ասում են, շատ դժվար է դա, չենք կարող այդպես, թող Տերը մեզ օգնի. Բայց մարմինի կարիքները հոգալու համար ոչ մի խոչընդոտի առաջ չենք կանգնում, ու մենք մեր մարմինի կարիքները հոգում ենք առանց Տիրոջ օգնության, մեր կանքը դրսևորում ենք մի ուղղությամբ մեր մարմինի կարիքները հոգալու համար, բայց չենք հոգում մեր հոգու կարիքները, որը այդ մարմնից հետո նոր մարմին պիտի ստանա կամ հավիտենական կյանքի, կամ հավիտենական տանջանքների։ Մենք եսավի նման, մենակ մեր երկնային սրբությունը վաճառում ենք մի պնակապուրը, այսինքն մենակ ուտելու մասին ենք մտածում, խմելու մասին ենք մտածում, բայց մենք մեր աղոթքներով չենք ուզում մեր հոգիներն էլ կերակրենք, ու մեր հոգիները կերպարանափոխվենք, ինչպես ասել են, ներքի մարդուն, ձեր ներքի մարդուն վերանորոգեք. Այստեղ այնտեղ գտնելով չի Աստծուն, Աստծուն պիտի կարողանաք ձեր մեջ գտնեք, պիտի կարողանաք Աստծուն ապացուցեք, որ իրոք դուք իրեն սիրում
ու իրեն հավատում եք։ Ու ձեզ սիրը այնքան շատ պիտի լինի, որ Աստված ձեզ կարողանա վերափոխի լրիվությամբ, կարողանաք հավիտենական կյանքը ժառանգել։ Ինչ շատերը զանգում են, ասում են, երբ ենք վերադառնալու Արցախ։ 33 տարի Արցախը մնաց, 30 տարի Արցախը մնաց որպես հաղթող, 30 տարվա մեջ Արցախը ծախվեց։ Դա 30 Արցախն է խորհրդանշում։ Լրիվությամբ, երբ որ մենք Արցախից դուրս եկանք, դա խորհրդանշում է Քրիստոսի թաղումը։ Երրորդ օրը հարություն պիտի առնի, այսինքն մենք երրորդ տարին ծախվելուց հետո, երբ որ դուրս ենք եկել Ղարաբաղից, պիտի վերադառնալու ենք մեր հողում։ Դա մեկը լավ իմացեք։ Թուրքերը ինչ ուզում են ասեն, Հայաստանի ղեկավարությունը ինչ ուզում է թող բարբաջի, թուրքերի օգտին, ինչ որ վերուս տրված է, անա էլ լինելու է։ Այդ մեկը բոլորը թող լավ իմանա։ Եթե մարդ աճարը շուտ բացվեր, ամեն ինչը այս ձև չէ լինի, շուտ կլիներ ամեն ինչը, քանզի բոլոր եկեղեցիները գլխատվել էին, գլխատվել էին կամայականության, իրենց ցանկության համար, բայց այժմ փառք Աստծուն, որ պիտի բացվի ու գլուխը վերա կենթանանալու, բոլոր եկեղեցիները արդեն կենթանանալու են։ Ինչպես մարմինը գլխատես, մարմինը ոչ մի օգուտ չի տալիս գլխատված, բայց երբ որ գլուխը վրա է լինեմ, ամեն ինչ իրատեղով է լինեմ։ Ճիշտ է, կարող է թե հոգևորականության, թե հավատացյալների մեջ հեքիաթ թվա իմ ասածներս, բայց ես իրականություն եմ ասում։ Երբ որ ես լան հավատեի Աստծո մասին խոսում էին, ես էլ էի ասում, հեքի տեքիատները պատմեք, պապական, տատական, բարավական, բայց վերջում այդ հեքիաթները ինձ համար իրականություն դարձան։ Ու այժմ էլ ես ասում եմ, որ ամեն ինչ իրականություն է լինելու։ Քանզի ժամանակը չի, որ հայ ազգը լրիվությամբ բնաջնջվի, վերանա Հայաստան աշխարհը ու Հայաստան աշխարհի հետ ամբողջ աշխարհը, երկրագունդը Աստված վերացնի։ Սատանի կամքը կատարողները գիտեն, թե երկիրը հավիտյան է, հողերը գրավելով, ազգերը ոչնչացնելով, իրանք ինչ-որ նպատակի հասնում են, չէ։ Ինչպես ես նոր ասեցի, որ Մայր Աթոռը բոլոր եկեղեցիների գլուխն է, այնպես էլ հայ ազգը բոլոր ազգերի արմատն է, երբ որ արմատը չորանա, բոլոր ազգերն էլ կչորանան, ու երկրագունդը իսպար կվերանա, ու դա Աստծուց է լինելու, երկնքից է լինելու, մարդկանց ձեռքով չի լինելու դա։ Քազի ժամանակները քիչ են, շատ քիչ է մնացել, ես ուզում եմ
ոչ թե վախեցնեմ, ոչ թե ինչ-որ մի վատ գույժ, լուր հաղորդեմ ձեզ, այլ ուզում եմ, որ բոլորդ կարողանաք պատրաստվեք տիրոջ առաջ կանգնելու համար, Դատաստանին կանգնելու համար. Ես ուրիշների նման չեմ ասում, 12 ցիվին ուչվեց կործանումներ, որ աշխարը պիտի կործանվեր կամ ինչ կամ եք, չէ։ Դրանք բոլորը Սատանան է արել, ու նույնիսկ Սատանան է մարդկանց մեջ միսկ է տալիս, որ երբ որ Քրիստոս եկավ, ինքն էլ ասեց, որ ժամանակները շատ քիչ է մնացել, պիտի ապաշխարեն բոլորը, բայց 2000 տարի ավել անցավ, այդ աշխարհի վերջը չեկավ։ Կամ ինչպես քահանաներ կա, որ ասում են, Աստծուց վախեցիր, այդպիսի բաներ մի արա, ասում եք, գիտես ինչքան հոգու են այդպես ասում, այսինքն եթե Աստված պատժելու լինել, կպատժեր, բայց ինչպես մարդ աշխատում է իր աշխատավարձը աշխատանքից հետո է ստանում, այդպես էլ բոլոր մարդիկ, երբ որ հոգին մարմնից անջատվի, այն ժամանակ են իրենց վարձը ստանալու։ Թող լինի այնպես, որ Աստծուց այնպիսի վարձատրություն ստանանք, որ հավիտյան ցնցանք ուրախությամբ, այդ է իսկական վարձատրությունը, իսկ աշխարհիկ բոլոր վարձատրությունները անցողիկ են, մեկը մյուսին փառաբանելով, փառավորելով անցողիկ են, ինչպես Սատանան է սիրում իրեն միշտ մեծարեն, ու ասում է, ես Քրիստոսից էլ մեծ եմ, այդպես էլ ներկայիս երկրի ղեկավարներն են այդպես, քանզի փողը իրանց ապրելակերպը, իրանց պաշտոնները բթացրել են իրենց ուղեղները, ու իրենք զրկվել են բանականությունը իրենց սեփական օգտագործելուն, այլ կատարում են դևերի Սատանայի կամքը, որոնք իրենց բերանով բարբաճում են ու բոլորին նույնիսկ մոլորեցնում են։ Թող ամեն մարդ սաբ կերպով մտածի, գիտակցի, որ ինքը վերևից է եկել, ու պիտի կարողանա հետ վերադառնա երկինք, քանի երկինքում է կյանքը, ոչ թե երկրի վրա, երկրի վրա բոլորը հող է ու նայն է, այս ընդհանրը մի պարտեզ է, որ ամեն մարդ այդ պարտեզում աճեցնում է իր բերքը, իր կարիքները հոգալու համար։ Այս պարտեզում մենք պիտի կարողանանք այնպես աճեցնենք բերքը, որ մեր հավիտենական կյանքի համար կարողանանք հոգանք մեր հոգու կարիքները։ Ինչպես ձեր ասել է, մի մեծահարուստ, մի պարտեզ տնգես, ցանկապատես, գնաց հեռու երկիր, ու բերքը ստանալու համար իրան հասանելիքն էր ուզում, այդպես այդ պարտեզը աշխարհն է, ցանկապատը օզոնի շերտով պատելն է, իսկ բերքն էլ փրկվածներն են, որոնք որ պիտի ստանան հավիտենական կյանք։ Այս պարտեզում մենք ապրելով, մենք պետք է այնպես վերափոխենք մեր մարմինները, որ Տերը ինքը գոհանա, որ իրան հավատալով
մենք կարողացանք աճեցնենք մեր ներքին մարդուն, վերափոխենք ու հավիտենական կյանքի համար պատրաստենք. Այժմ աղանդավորները այնքան են շատացել, որ որին հարցնում ես, ասում ա, ես Սուրբ Հոգին ստացած եմ, ես Սուրբ Հոգի ունեմ, բայց ասում ա, պատվիրանն ա, ասում, չէ, զուր տեղը Աստծու անունը մի տվեք, ես ես Սուրբ Հոգի ստացած լինեք, չեք դատի, չեք բամբասի, անիրավություն չեք, հանի մամոնային, չեք ծառայի, ձեր հոգիները լսված կլինեն սիրով մեկը մյուսի հանդեպ, այլ ոչ թե մենակ իրենց հավատի ու իրենց կազմակերպության կամ իրենց ինչ-որ ինչի վրա. Թող ամեն մարդ սակ կերպով մտածի, որոշի իր ապրած կյանքը, տեսնի իր ապրած կյանքը, ու ոչ թե չարի կամայականությամբ կամ ցանկությամբ ասի, ես ճիշտ կյանքով եմ ապրել, այլ այնպես անի, որ Աստված ինքը որոշի իր ճիշտը կամ սխալը. Ես նորից եմ ասեմ, երբ որ մարմնից անջատվի հոգին, այն ժամանակ է ինքը հասկանալու իր ճիշտն ու սխալը, բայց արդեն ուշ է լինելու, այն ժամանակ չի կարողանալու ապաշխարի. Առայժմ ես խոսեմ այսքանը, քանզի այժմ ես շուշուտ եմ եթեր դուրս գալու, և ինչքան Աստծու կամոք կարողանամ, ինչպես ինձ է ասել, գոնյա մի հոգու կարաս փրկես քեզ հետ բերես, գոնյա ես այս պահան մարդկության մեջ մի հոգի գտնեմ ու կարողանամ այդ մի հոգուն Աստծու արքայությունը ճամփեմ։ Շնորհակալություն ուշադրության համար, Աստված բոլորին պահապան և օգնական, ամեն, ամեն ինչում, ամեն ինչում։